Բարի լույս սիրելիներս, ուրեմն այսօր փետրվարի 24-ն է, առավոտ շուտ, հլը ժամը 8:10-ը, ու իմ օրը այսօր արդեն շատ լավ է սկսվել, շատ ուրախ, ուրեմն ես էլ որոշեցի էլ ում հետ պետք է կիսվեմ իմ ուրախությամբ, եթե ոչ իմ շատ սիրելի հետևորդների հետ, ովքեր որ ինձ հետևում են, քանի որ ինձ հետևում են իմ ամենասիրելի մարդիկ, իմ բարեկամներ, ծանոթներ եւ նրանք, ովքեր որ արդեն ինձ շատ հարազատ են դարձել։ Ուրեմն ինչ եմ ուզում, քանի որ հոլովակը այսպես, եթե կարթակ նվերներ, ինչ է, ու մեսա կապչունի նվերի հետ, ասեմ, ուղղակի ասեմ ինչ է, որ մութ չմնա, այսպես, սա սպիտակուցային ըմպելիք է, փոշի է, որը ընդունում է իմ ամուսինը ֆիթնեսից հետո, այս մարզումներից հետո, քանի որ ինքը շատ աշխատում, օրվա ընթացքում չի հասցնում բավարար քանակով սպիտակուցներ ընդունել, իսկ մարզվողների համար, իսկ նա չի ուզում իհարկե ուղղակի մարզվում ամկաններ ձեռք բերելու համար, շատ կարևոր է, որ սպիտակուցների քանակը տեղին լինի, բավարարված լինի, որպեսի կարողանա մկան հավաքել։ Ուրեմն դրա համար մենք արդեն ունենք չափաբաժինը ամեն մարզվելուց հետո, քանի որ հիմա ֆիթնեսները փակ է, ուրեմն ամեն մարզվելուց հետո տանը մարզվում է, ինքը միջև մտնում է դուշ ընդունելու, ես իր համար պատրաստում եմ պրոտեին շեյք, այս սպիտակուցային խմիչքը։ Ուրեմն այսօր ինքը գիշերն էր աշխատանքի, շտապ գործում էր գիշերն էր աշխատանքի, ու առավոտյան եկավ տուն, այսինքն երեկոյան էր դուրս եկել տրից, առավոտյան եկավ տուն, մտավ խոհանոց, ինչ որ բզբզած, ինչ որ մի բան, չգիտեմ, ես երեխեքին էի դպրոց ճանապարհում, ու մեկ էլ ասում է, կար ինձ պրոտեին կսարքես, ասում եմ, Իդ, բայց նոր ես եկել, պետք է քնես պրոտեինը, ինչ ես անում, ասում եմ, լավ, դե գնա սարքի։ Գնա սարքի, ասի, լավ, դե չհակաճառեմ, ուրեմն մարդը կարող է գիշերը մարզվել աշխատանքի վայրում, ինչ իմանա։ Ուրեմն, եկա իմ համար խոհանոց, վերցրեցի պրոտեինը ու ծածում է այսպես, մեջը գթալիկ կա չափի։ Պետք է գթալիկը վերցնեմ այսպես, մեկը նայում եմ, չես գթալ, չես, ինչ է։ Մեկ էլ էսպես հանում եմ ու iPhone 12, չեք պատկերացնի, չգիտեմ, իմ ուրախության չափը, իհարկե արդեն էտի առավոտյան ժամը 6-ին էր, արդեն բացել ենք, հասցրել ենք արդեն կիսով չափ, էսպես ասեմ, կիսով չափ բացել, ուրեմն չգիտեմ ոնց, այսպիսի տեսք ունի, եթե ովքեր որ չունեն, շատ փոքր, շատ հարմար ձեռքին, ուրեմն չգիտեմ հիմա արդեն այդ էմոցիաներս որոշ չափով անցել է, բայց չեք պատկերացնում, թե ինչ էր կատարվում իմ հետ, ոնց էի ուրախացել ու ինքն էլ խոստովանեց, ասում է, առաջին անգամ կյանքում, որ ես քեզ հեռախոս, ինչ-որ էլեկտրոնիկ, ինչ-որ բան ենք գնել ու դու այդքան ուրախանում ես, որովհետև անցյալ տարի մարտի 8-ին էր երևի, ինքը ինձ համար գնել էր այս iPhone 11-ը, բայց ես, քանի որ ես մտածի, որ ես տանն եմ, ես չեմ աշխատում, դուրս չեմ գալիս ամբողջ օր տանը երեխաների հետ, ու հետո մի քիչ խնդրեցի, ավելի լավ արի փոխենք, ինքը այդ ժամանակ օգտագործում էր Samsung 8S-ը, որով հիմա նկարում եմ, որը իմն էր, խնդրեցի, որ փոխանակենք հեռախոսներով, ու շատերով լսում էր, զարմանում էր, ասում էր, ես ինչ անխելքն ես, բայց մարդդ նվերը արա, դու էլ դրել ես բանը, դու iPhone-ը դու բռնել, ասում եմ, չէ, ինչ տարբերություն, եթե ես ուզեմ, ինքը կտա, բայց դե չէ, ու այդպես ես վերցրեցի իր Samsung-ը, ես, բայց էլի ինքը անընդհատ ասում էր, որ վիդեոները նայում ենք այս վերջին օրերին, զգում էի տարբերությունը, որը նկարել ենք իր հեռախոսով, iPhone-ով եւ Samsung-ով, չգիտեմ, լույսերի տարբերությունը, թե ինչ որակների, զգում ենք փոփոխությունը, բայց երբեք չենք խոսել այդ մասին, երբեք չի եղել տենց խոսակցություն, ես նկարահանում եի այն ժամանակ, երբ որ նա տանն էր կամ տանը չէր ոչինչ շտատիվի օգնությամբ, ու բայց 2 օր առաջ իմ հեռախոսը անզգուշաբար զոհիկանուզում էր առանց ինձ տեղադրել շտատիվի վրա, անգավ ձեռքից ու այսպես ճակեց մեջտեղից, բայց այնպես չէր, որ ինձ դա խանգարում էր, կարող էինք ինչ-որ բան անել, քանի որ մեզ մոտ էլ մենք ինչ գնում ենք, տեխնիկաները մի քիչ այդպես էլեկտրոնիկան թանկ արժեք ունեցող, անպայման գարանտ, ինչա կոչվում, երաշխավորություն,
բան ենք մուծում, որ ապահովագրություն կներեք, մոռացել եի, ապահովագրության համար վճարում ենք, ապահովագրություն արված էր, խնդիր չէր, կսարքեր, բայց հիմա որ տանեի սարքելու, կտևեր մի ամիս, ինչ էի անելու առանց հեռախոս, մի խոսքով, շատ ուրախացա, ահա որ շատ, որ չգիտեմ, կյանքում երբեք չեմ ուրախացել այդպես, ինչ որ ինքը շատ է սիրում էլեկտրոնիկա, այդ էլեկտրոտեխնիկա, ու շատ բաներ ունենք տանը, որ նույնիսկ մեզ պետք չի, ասենք զարյադաշնիկների տարբեր տեսականիներ, չգիտեմ ինչ էր, ու ես միշտ ասում եմ, ախր ինչերի սա, պետք է խրեսի փոխարինո, բայց իրոք սրա վրա շատ ուրախացա, անչափ շատ ուրախացա, չգիտեմ դեռ միշտ Samsung եմ օգտագործել, չգիտեմ ոնց է լինելու, ոնց եմ գլուխ հանելու, բայց չգիտեմ, ուզեցի ձեր հետ կիսվել իմ ուրախությունը, ամուսինս ասում է՝ մի հատ թաքնված տեսախցիկ դնեի, քո գոռոցը լսեին էլի բոլորը, թե ոնց ես ուրախանում, ուրեմն ասեմ շնորհակալություն, չնայած արդեն ասել եմ իրեն շնորհակալությունը, շատ անչափ ուրախ եմ, ու քանի որ հենց հիմա էլ կտեղադրեմ այս հոլովակը, կուզենամ նաև, լավ, վերջում կտեղադրեմ նաև այն իմ ու Զոյկայի 3-վա ստացած մյուս նվերները, էլի նվեր էինք ստացել 3, Զոյիչկան ու ես, կտեղադրեմ, թող լինի մի հատ փոքրիկ ամբողջական հոլովակ ու կհանձնեմ ձեր դատին կամ չգիտեմ, մի խոսքով շատ ուրախ եմ, այնքան ոգևորված եմ, որ արդեն խոսքերս էլ ես կողմ են կողմա գնում, դրա համար լավ, ես մեզ պետք չի ես պրոտեինը, ես արդեն իմ ադրենալինը, իմ էներգիան, իմ պրոտեինը ստացել եմ, այնքան եմ ոգևորվել, ես մեզ պետք չի, հա, ես էլ թղթաբանություններն է, այսպես պետք է աչքի անցկացնենք, հրացնենք, քանի որ ամեն ինչ այսպես ասած ապարիկով ենք վերցնում այս տանկարժեք տեխնիկաները, էլեկտրոնիկաները, ամեն ինչը, այս իրա դոկումենտներն է եւ ապահովագրության թղթերն է, այսպես, հա, սա մեզ մոտ այդ խանութն է, որտեղից ձեռք ենք բերում, խանութներից մեկը, որտեղից ձեռք ենք բերում այսպիսի ապրանքներ, դե ինչ, ես գնամ, տեսնեմ, բզբզամ, տեսնեմ ոնց եմ գլուխ հանում, ամուսինս քնեց, ասես լավ, մի երկու ժամ քնեմ, հետո կարթնանամ, միասին կանենք, կտեղափոխենք ամեն ինչը այստեղ, մի խոսքով, այսքանը։ Ո՞վ է առել բա։ Մաման։ Հələ մյուսը տեսնենք, քեզ ո՞րն է ավելի դուր գալիս, հələ բայ մյուսն էլ ցույց տուր, հələ ցույց տուր, տեսնենք։ Պոկենք է, հեսա կպոկենք, որ հակնես, բա հել են մյուսը տեսնեն, չիս պահի տեսնենք, բասի զոյ, սենց, բրնի, քեզ դուրա գալիս, ես գրպաններ ունես, երկուստ էլ գրպաններով, բա հել ստեղ ուրա քո գրպանները, հել ցույց տուր, նույն, վաո, արդեն դրել ես, տեղավորել ես արդեն, շնորհավոր, Զոյ։ Ապրես։ Հիլինդինայի։ Զոյ, մատնայի մամայի։ Զոյ, ամենաշատը ում ես սիրում։ Մամայի։ Էլ ում։ Ազրի։ Էլ։ Ազրին։ Էլ։ Այեն։ Էլ ում։ Մամայի։ Պապապան ու անգելինան։ Այեն ծիշին էրենեի։ Պապապան, սիրում ես պապային։ Ահ։ Հա։ Պապան։ Ո՞ւ է պապան։ Գոտիա։ Գոտի դիգնոսո։ Գնացա։ Մեր ժամն բնատո։ Գնում ես դու գես գաս, գրքին ծանրոց ստացանք։ Բացեմ, տեսնեմ ինչա մեջը։ Բացենք իրար հետ։ Կգաք ինձ օգնեք ինչ որ մեկը։ Հա։ Փոթոյքե։ Կամոս։ Շնորհավոր։ Պրես։ Մենք։ Իսկ փոփոխը փոթիրել երևի։ Ահա։ Ասենք ապրի պապան,
Լավ, թողենք թող ինքը գա փորձարկի, տեսնենք ոնց է բացվում։ Այսպես, ստեղ էսի բարձրանում է, ձգում ենք ոտիկները, կանգնելու համար նենց պուլտն էլ դուրս է գալիս, դուստանցիոն, որ հեռավար կառավարես, այն մյուսի նման, շտատիվի նման։ Այս էլ մեր յութուբյան երկրորդ գործիքը, ամուսինս ամեն ինչ անում է, որ իր տունը չեղած ժամանակ նեղություն չքաշեմ ու կարողանամ ինքնուրույն նկարահանել վիդեոներս։